I've been a walking heartache. I've made a mess of me. The person that I've been lately ain't who I wanna be. But you stay here right beside me and watch as the storm blows through. And I need you. Scott gave me you for the ups and downs. God gave me you for the days of doubt. And for when I think I lost my way, there are no words here left to say it's true. God gave me you. Seeing a divine conspiracy that you, an angel lovely, could somehow fall for me. You'll always be love's great martyr, and I'll be the flattered fool. And I Shoulder.
Sake gărhit Bachta vore Dohume harsi sirte Hesa hasan Arten shemin kangnatse Sirum pesan Barov barovka U bartsratsnina Harsikis pita kogh u hampushta Երեխեք ջան, բախտավորել եք, մի բարձի ծերանակ, աստված ձեր սրտով տա, սիրեք ու սիրվեք, ձեր ցավը Աստված շատ չնարի Աստված ձեր սրտով ձեզ տա, ինչքան աշխարհի բարիքները ձեզ եմ ցանկանում, դա Օրնած բաժակա, կներեք ես հետո խմեմ, էլ տարվա պես չորս եղանակները, գայն ամպես լինեք միշտ ծաղկուն կանաչ, ամրամպես միշտ ջեր, աշն ամպես միշտ բերքարատ և ծմրամպես ինչպես հարսի շորերը, շնորհավորում եմ ձեզ, լինեք երջանիք. Ինձան, շնորհավորում եմ, ձեզ ամենալավ բաները տողաստված ձեր հետը։ Thank you.
ես գտա, ես գտա դես վազիր, որ սիրեմ, ես սիրեմ, ես սիրեմ Հարսանի կեր լինելու, կեպ իս կեղ չի հասնելու ու էտ գիշեր անուշ, անուշ, ես նրար եմ սիրելու Հարսանի կեր լինելու, կեպ իս կեղ չի հասնելու Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինքս ես սուրբ եղեցի անունքո, եկեղեցի արքայությունքո, եղեցի կամքո, որպես երկինքս և երկրին, լսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թող մերոց պարտապանած, և մի տանիս մեզ ի փորձություն, այլ փրկյաս մեզ ի չարե, զիքոյ արքայություն և զորություն և պարք հավիտյանս ամեն։ Եվ ես խաղաղությանս նրանաչ ես ունդալ գեծ է որնյա։ Քրիստոս աստված մեր հոգևոր օրհնության մատանիս զայս հարսանյա, ձիվորկս գեցի նսա միշտ հեսցե մեր ձենալ, Քրիստոսա չարաղանդիված կամ կախարդած, այլ ամրացյալ զորության սուրբ խաչիքո փրկեսին ամենայն որոգայթից սատանայի, և քեզ վայելը փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Տերի զորությանք ու մուրախ եղեցի թագավորը նիփրկությանք ու ծնծասեղույշ։ Լուր դուստր և տեզ իցանկացավ թագավոր գեղոքով։ Արյալը ձերն և այ և տվյալ աչն Ադամա և ասե Ադամ, այս այժմ ոսկր ոսկերացի մոց և մարմինի մարմնը իմմե, սա կոչեսցի կին զիհարնե յուրմե առավ, վասն այսօրիք թողցե այր, սայր և զմայր յուր, և երդիցե սետ կնոջ յուրով, և եղիցին երկոքյանի մարմին մի, արձոր աստված զուքյած մարդ մի մեկնեսե։ Տեսեք, սիրելիներ, սուրբ եկեղեցի է եկել Աստո հրամանով և մեր սրբազան հայրապետների հաստատած կանոնների համաձայն պսակվելու սուրբ ամուսնության խորհրդով։ Մենք բոլորս աղոթում ենք, որ Աստված ձեզ միաբան սիրով պահի, խորձելության հասցնի և իր երկնային անթարան պսակին արժանացնի,
Երկուսն էլ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ. Հիվանդություն, գործերի ձախորդություն, աղքատություն և այլ անհաջողություններ։ Մեր սրտագին աղոթքն է, որ Աստված ամեն տեսակ փորձությունից հեռու պահի ձեզ։ Բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսդ բոլոր պարագաներում մանավանդ նեղության և դժվարությունների մեջ միշտ լինեք իրար օգնական։ Տեր և պաշտպան և հավատարիմ մնաք իրար մինչև ձեր կյանքի վաղճանը։ Սիրելի Փեսա, մինչև իմա տեր ես, և դու դուստր իմ հարս, մինչև իմա հնազանդ ես, Աստված, որ իր աներևույթ ներկայությամբ այս Սուրբ խորանին է բազմած, նաև մեր պահապան հրեշտակներ, այս Սուրբ եկեղեցին, Սուրբ խաչն ու Սուրբ ավետարանը քահանայից դասը և հարցնևոր այս ժողովուրդը ձեր խոստումին վկալինեն։ Երկուսդ միասին կարծեր ասում եք այո, թող վկալին։ Այո, թող վկալին։ Աստված իմեջ ցա եւ Հիսուս ամենեցին օգնես ես, ոչ Աստված իմ աղօթքն է մինչև իմ աղօթքն։ Աճեցեք, բազմացեք, երկիրը լցրեք և դրան տիրեցեք։ Արդ ինչպես մեր նախահայրերի ու նախամայրերի ամուսնությունն օրհնեցիր և օրհնեցիր քո բոլոր արդարների պսակը։ Նույնպես օրհնիր քո այս ծառայի և աղախնու ամուսնական կապը, որովհետև դու ես, որ նրանց հասցիր այս ծառայության և թանկագին քայլով զարդարված թագեր դրեցիր նրանց գլուխներին։ Գալիլեայի Կանա քաղաքում տեղ ունեցած հարսանիքն օրհնելով և Աստվածային հրաշքով ջուրը գինու փոխելով, Աստվածային փառքը ցույց տվիր աշակերտներին և ճանաչվեցիր որպես Աստված և մարդկության փրկիչ։ Ոչ միայն չմերժեցիր ամուսնությունն, այլ դու ինքդ իբրև քահանայապետ օրհնեցիր և ճշմարիտ խոսքովդ հաստատեցիր այն ասելով. Աստծո միացրած մարդիկ թող չբաժանեն։ Ահա թե ինչու առաքյալն ասում է. «Բոլորդ էլ ամուսնությունը պատվեցեք և ամուսնական առագաստը սուրբ պահեցեք»։ Ով Տեր, դու որ սուրբ ես և սրբերի մեջ ես բնակվում, սուրբ պահ իր այս զույգի ամուսնական միությունը և նրանց քո պատվիրանների լծի տակ զուգելով միացրու, որպեսզի այսուհետև էլ չնկատվեն երկու այլ մեկ մարմին, հնազանդությամբ միացած իրար սիրել պարկեր կենցաղող անբիծ հոգով, առանց ամոթի պատրաստինելով բարի գործերի, որպեսի զերծ մնան թշնամու որոգայիններից և հրեշտակների ու ամենահատ խաչի պահպանության մնան առողջ թե հոգով և թե մարմնով։
Տեր Աստված մեր, պաշտպան եւ ապավեն եղեք քո ծառաներին իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Չարանենք խորհուրդներից եւ գիշեր ցերեկը ողորմությամբ պատսպարի։ Նրանց քո եկեղեցու մեջ ընկիր մտքալիզի թենուպես, որպեսզի արդարությամբ, սրբությամբ եւ Աստված պաշտպանությամբ ապրեն։ Ինչպես քո բարեսեր կամքի ցանկությունն է, արժանի լինեն իրենց թորներին տեսնելու։ Եվ դինեն քո ժողովուրդը Սուրբ Անվանդ Փառաբանիչը, անդադար օրնելով ամենասուրբ հիրորդությունը Տորը, Որդուն եւ Սուրբ Օգուն, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիտենից ամեն։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ով Տեր Աստված, որ միշտ մեզ հետ ես եւ բնավ չես լքում նրանց, ովքեր ճշմարտությամբ քո Սուրբ անունն են խոստովանում, աղաչում ենք, բաղատում ենք քեզ եւ խնդրում մարդասեր Տեր, քո հրամանով օրնեցինք այս ուղի ամուսնական կապը քո Սուրբ տաճարում այս Սուրբ սեղանի առջև, եւ հիմա բարերարներ Տեր, քո հրամանով իրենց գլուխներից առնում ենք պսակի թագերը եւ Սուրբ խաչի նշանով օրհնում ենք։ Բարի աչքդ միշտ իրենց վրա թող լինի, ով Տեր, քո խաղաղության հրեշտակին ուղարկի, որպես իրենց պահի Սուրբ եւ անարատ միաշունչ եւ միախորշուտ, նաեւ զավակներ շնորհի իրենց Տեր, ինչպես որ դու ես կամենում, քո առատ բարերարությամբ բարձրացրու նրանց կյանքի վայելքը, որպես անբիթ եւ անարատ բարքով ապրեն այս աշխարհում, ինչեւ փոր ծերության հասնեն եւ արժանի լինեն երկրի արքայության և անթարան պսակին։ Եվ ես խաղաղությանս դրան չես կնկարկեցու եւ որ միա։ Ով Տեր Աստված, դու որ ամեն ինչ իմաստությամբ կատարեցիր, որոշ նպատակով հաստատեցիր տիեզերքը եւ նույն նպատակով պատվեցիր Գալիլեայի Կանա քաղաքում տեղ ունեցող հարսանիքը, այս պայն դու ինքդ քո ողորմությամբ օրհնիր նաեւ այս բաժակը։ Եվ մենք միշտ գոյություն պիտի հայտնենք պարգևներիդ համար օրհնություն եւ փառք տալով Հորը, Որդուն եւ Սուրբ Օգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Մեծ մասը շատ ես խնում քիչ մոտ։ Օրհնություն, գողություն եւ փառք Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնություն, գողություն եւ փառք Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սուրբ խաչում սաղաչես ու գզդեր, զիսովակ ուրկ ես սրս մեզ մեղած եմ ես սեր շնորի բողորմը չայրով, ամինակալ դեր Աստված մեր գեծոյ բողորմը։ Գեծո դեր եմ ողորմիա պահպանի չի խույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եվ որդնյա, զնորավսակ ամորս, թակավոր պեսաս, զտավի հարսս, այլև սխաչեղ վայրսոցին, սկովակիցսուրա, այլևս նովս եւ ազգացիալ հավատավոր ժողովուրդս ընդթովանյա Սուրբ եւ պատվական խաչիկոյ խաղաղության հրկյա հերևելի եւ հաներևույթ ծշնամբույն արժանավոր իրագողության փառավորել ըսքեզ ընդթոր եւ ընդսրփո հոգույդ այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Օրհնյա ձեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկեցի արքայություն քո, եղեցին կամքը որպես երկինս եւ երկրի, հսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ վարդիս մեր որպես եւ մեկ թողունք մելոց վարդապանած, եւ մի տանիրս մեզ իմ փորձություն այդ հրկյաս մեզ իչարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։
ko hotes hem kinsetni ushats men anavasor u mes aisor yev tomes spartis mes hotes hem mer ko mirots bardavalas yev didanis mes ko ait jas mes chare sikoria kentun yev sotun yev par avitianas amen. Thank you.
ժամանակ, երբ այս երկու սրտերը հանդիպեցին ու հասկացան, որ Աստված նրանց արժանացրել է ճշմարիտ սիրո, որովհետև նրանք համոզվեցին իրենց սիրո մեջ, որ պետք է արդենիս տեղեկացնեն ծնողներին, ուստի նրանք տեղյակ բացեցին ծնողներին և որոշեցին նշանադրության գեղեցիկ մի օր, և կարգվեց մեր հարսիկ այսօրվա, իհարկե մեր փեսային շատ սիրո ու աննկարագրելի սերը միակ կյանքի, և այդ ժամանակ կարգվեց նաև խնամություն, բայց այսօր արի տես ապենիս բարեկամություն, եկեք բարայեղ ձապերով մեր սրավիրենք մեր հարսիկի ծնողներին և իհարկե ես ուզում եմ լսել ձապերը ավակ և Քրիստին է, դեր և դիկին ձապերը! Ինչպես է դրամանդրությունը ձեզ մոտ։ Շատ լավ։ Իսկ ձեզ։ Հիանալի։ Շատ լավ եւ հիանալի։ Հիմա ես կասեմ շատ կարևոր մի բան։ Ես քիչ առաջ ամփոփեցի ասելով բարեկամություն։ Այսօր արդեն այս դորաթող խրամությունը կարգվեց բարեկամության։ Ուստի այս բարեկամության գեղեցիկ կամուրջը թող լինի հաստատուն ու շարունակական։ Ես ուզում եմ ասել հետեւյալը։ Ինչպես է դրամանդրությունը բարեկամների մոտ։ Ընդունեցին քրիստոնեությունը որպես պետական կրոն, հավատալով Աստծո խոսքին ու պատվիրակին և հնազանդվելով մեր իսկ ավանդույթին, բայց, կամի կարևորագույն, բայց, որ յուրաքանչյուրս մեր սուրբ ընտանիքում վերադասավորում ենք շատ սրբացված մի անկյուն, առանց քաղաքական սուրբ ընտանիքի առաքելությամբ չի լինի ոչ մի օրդնություն ու դավանանք, որովհետև նրանց միակ առաքելության շնորհիվ ասում է Աստված հետևյալը. ամուսնությունը պատվական է Եղամկողինը սուրբ, և նրանք քաղաքական սուրբ ընտանիքի գլխավորությամբ կարգվեցին մեկ մարմին, ուստի տղան համարձակ, ու այսօրվա մեր փեսան ասեց, հնազանդ տեղ են, իսկ հարսիկը հնազանդ են։ Եկեք ծափերը շատ բարձր ներս հրավիրենք հարգարժան ու սուրբ քաղաքական ընտանիքին, ծափերը բարձր հայք և վայրը դեր և դիգին ծափերը! Կարելի ծափը հարել ձեզ, եկեք ծափարեք մեր հարգարժան ու սուրբ քաղաքական ընտանիքին։ Եվ իհարկե սիրելիներս երկու գեղեցիկ անձնավորություններ, որոնք սպասում են իրենց գեղեցիկ մտքին, այո, նրանք վառապացույց են այսօրվա մեր երեկոյին, որ մեր հարսիկն ու փեսան վերջ դրեցին իրենց ազատ կյանքին, ուստի մենք մեր ավանդույթի մեջ հետևան կետեն ունենք գեղեցիկ անվանակոչելով, այո, շատ ճիշտ անվանակոչելով, որովհետև ես ուզում եմ բարձր ծափերով ներս հրավիրել հետևյալ անձանց. Ամուրի և հրստակուր, Գոր և Սուզաննա, ծափերը! Բախի, հետի որն էր, հետի որն էր, որ էլ հարցեր մի դուր ունեմ, չէ ունես, չէ, ծափարում ենք շատ բարձր մեր ամուրիին ու հարստանքրոշը։ Եվ երկ ես կխտրեմ բոլորս կանգնենք ոտքի, ինչպես որ վայելում է թագավորին իր թագուհուն ուղեկցել այս գեղեցիկ պարհրապարակային կենտրոնում, այս գեղեցիկ սրահի կենտրոնում, և իհարկե նրանք արժանի են և թե ծափերի, և թե սունոցների, և թե աղաղակների, որովհետև տոն է պսակադրության, օրն է պսակադրության, ծափերը, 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 չէ՞ լսում, ներս են գրավիրում մեր հարսիկին ու մեր փեսային Պավլիկ և
շարունակեմ ու ուզում եմ հարց ուղղել Թեսային։ Թույլ կտաք այսօր լինել ձեր գլխացավանքը։ Այո։ Իսկ հարցը կհամաձայն։ Որդ դուք շարեցիք մեծ փաթեթ։ Ես ձեզ այսօրվա գլխացավանքը լինելու։ Ուզում եք հենց ինձ սկսեմ։ Փորձեմ։ Լավ, մի օր հետո։ Ես ուզում եմ իհարկե ռահվանելու լավաշարով արկ։ Ես հետո որպեսի ծնողների արդեն իսկ պոդիկասեն սուտերը մեր սուտ, որպեսի իրականացնենք լավաշի առատությունը, երթով առատությունը ձեր համատեղ կյանքում, կլինեն դժվարության, նեղության օրեր, բայց այս առատությունը թող լինի ձեր սրտում, ձեր համատեղ կյանքում, սիրելի հասիկ ու տեսա, մենք բոլորս ձեզ շատ ենք սիրում, պատրաստ եք, գնաց։ Yes.
սարկեն վերադասավորվես քո բարձրավոր տեղում, ահա սիճա, շատ փոխելներ կարող ես ստանալ։ Զգեստի վրա ենի։ Պատրաստ ես այսօրվանից ի վեր, ժամը 10:30-ի դուրս տուն չկա։ Ունես 3 հնարավորություն։ Առաջինը կետերի հետ է մի փոքր լուրջ գա։ Աշխատանքի վայրով ինչ-որ խնդիրներ կան երկրով, քեզ շատ եմ սիրում, չեմ ուզում մտահոգվես, գալիս եմ տո։ Ես ապտան երանտարածին։ Ձունայր չելոր տարբերակ ձունես աշկիս։ Դրիստեր չէ գնա։ Չայն չի գնա։ Դրա։ Ձապարում շատ բացը չի սպատասկան։ Թող ծապերը չզատարեն, որովհետև ես ուղեցում եմ մեխանսիկի նոպեսային, ես պատավոր թե ծապարում։ Ինչպես նա սերմանվում և դարանվում է հայկական գրքն ու բարիքը, բայց առանց ցրագիչ է բուրմունքը։ Ուստի տպարան լինի նրա շարողի ձեռքերը, մեզ համար պատրաստողի ձեռքերը, և գեղեցիկ երկ ու պարով, մեզ բերողի ձեռքն ու ոտքերը։ Եկեք միասնական, հայավարի ու ճիգյարով, ծափահարեք ու դիմավորեք, հայկական ավանդական խորոված, գնացինք! Բայց գտնում եմ շատ բարձր ծափահարենք մեր գեղեցիկ զույգին։ Խնդրեմ սիրով հրավիրում եմ ինձ մոտ։ Ես իհարկե ուզում եմ հարցս ուղղել Փեսային։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ լռություն սրահում։ Առաջին անգամ որտեղ ես հանդիպել մեր հարցիկին։ Իրանց գյուղը ո՞ր տեղա։ Գյուղակարակ։ Իսկ դու այդտեղ ինչ էիր անում։ Իմ համար եմ գնացել։ Դե ուրեմն սկսի այնտեղից, որ
որտեղից որ քեզ ասել են, հավանություն են տվել, մենք այդտեղից էլի արի։ Ո՞վ է քեզ ասել մեր այս գեղեցիկ մարսիկի տերը։ Գաղտիկա։ Շատ պատահական աստացը։ Ես ուզում եմ ասել, որ իրականում պատահականություններ չեն լինում։ Իրականում դա օրն էր, որ պիտի հանդիպեիր և պիտի սիրահարվեիր ու սիրահարվեցիր, և անգամ մեկ օր չէիր կարող արդեն ապրել։ Ես ուզում եմ առիթը վաշտողը ձեզ մի բան ցանկանալ։ Ձեր վրա շատ մեծ պատասխանատվություն է այսօրվանից, առաջինը։ Ձեր նորաստեղծ ընտանիքում դուք պիտի հասկանաք մեկը միսը։ Երկրորդը, երբ դու իհարկե եկեղեցում Կավորական Սուրբ ընտանիքի գլխավորությամբ և բազմաթիվ վկաների ներքո ասեցիր «Տեր եմ»։ Տեր ես արժանապատվության, Տեր ես մի կյանքի համբավի ու պատվի, Տեր ես մի ընտանիքի, որի գլուխը դու պիտի լինես ընթացիկ տարիներով։ Իսկ հնազանդության մեջ ապրում է հարսիկի հոգին ու սիրտը։ Խնդրում եմ ձեզ, պահեք այս բարեկամությունը ձեր համատեղ կյանքով։ Ինչ է ձեզանից հարկավոր, միայն սիրեք միմյանց, գնահատեք ու մեծարեք միմյանց, բայց ձեր նորաստեղծ ընտանիքում ամենա ամուր անկյունաքարը ծնողի խոսքն է։ Լսեք ծնողին, լավ, խոստանում եք, չէ՞։ Չհետևեմ էլ ձեր ընթացի կյանքին, տենց ա լինելու։ Սափարում ենք մեր հարսիկին ու մեր փեսային, և իհարկե նրանք որոշեցին առանձնահատուկ և յուրահատուկ յուրաքանչյուրիդ մոտիկանալ, իրենց գեղեցիկ մոտեցման մեջ իհարկե պիտի լսեն բարեմաղթանքի խոսքեր, կարող եք այստեղից սկսել, և իհարկե և վերջացնել ես կշարունակեմ, Ալիկ ջան, դու շարունակիր աշխատանքը, մեր դուհոլիստը մոտեց։ I'm
չենք նստում, չենք նստում։ Ես իհարկե ուզում եմ բոլորիս ասել, որ Պավլիկ ասեց, երբ մենք վերջացնեին, մի հատ հարցրու, թե մեզ ինչքան շատ են սիրում։ Ասեցի, ոնց եք ուզում, որ ձեզ համար պարս լինի, իհարկե ծափերով։ Ուզեք միապեմ, ոնց էր ուրախանում եք իշկան ծավարում եք, եկեք ավելի բարձր ծավար եք, թող ավելի ուրախանում եք, ինձ վստահում եք ձեր կավարում եք։ Ես իարկե ձեր կխավորության բոլորին հրավիրում եմ պարայլով Thank you.
իհարկե ես մինչ կանրադառնամ երեկոյի գեղեցիկ հերթական համարներին, ես ուզում եմ խոսքը տրամադրել Արմեն հայրիկին, եկեք բարձր ծափահարենք, ասեց անգամ ծափահարենք հայրիկին, էլի ժողովուրդ ջան, ասեց մեր եւ մոտիկացավ մեր սեղանին, նստած էինք, ասեց դու յուրաֆոն կարող ես գնալ, ես ամեն ինչ կանեմ, բոլորը կանեմ, համ կխոսեմ, համ, չէ՞, ճիշտ ծափարում ենք մի քանի գեղեցիկ խոսքեր, ուզում է իհարկե հիմա լսեք լավ, շատ չի երկարացնեմ, սիրով չգիտեմ, ես չեմ ուզում խնա մի բառս, դե արդեն օգտագործեմ, ես մի բառով ուզում եմ ամփոփեմ ես ամեն ինչ, հարգելի բարեկամներ, հարգելի ընկերներ, ձեր ցավը տան, բարով եք եկել, հլը մի հատ ուսերներս բարձր քեֆ են գանում, մի հատ Արմեն ծածակ ասեք, Արմեն ջահել կասեք, ինչ կասեք, այդ տղուն ուրախացրեք ձեր ցավը տանն, իմ մեծ տղու հարսանիքն է, ինչ կասեք, մարդկա կարողա ցանկության տեսքով մարդ, այսօր ձեր սաղից, մեր սաղից օրն է, ով ինչ կարա ասի, տատիկներից բնած, պապիկներից, ընկերներից, բարեկամներից, չգիտեմ, որքուր, մորքուր, սաղո, սա, սա, ընկերուհի, ընկեր, սա, ամեն մարդ կա սիրուն իր շնորհ ներկայացնի, ես իմ քեֆը մի հատ ծաղկացնենք, թող ակուրատ լինի, ձեր ցավը տանեմ, իմ պապն ինձ ասել է, իմ պապն ինձ ասել է, ծարտ ընկի, օջախ ստեղծի, տղա ամուսնացի, հեմի սաղ արել եմ, դարել այն անհետաքրքիր, չգիտեմ ինչ անեմ, էլ ինչ խորհուրդ կտաք, էլ ինչ կարելի արած, հա, հեմի թորնիկ եմ ուզում, ձեր ցավը տանեմ, Պավլիկ ջան, Օֆելիա ջան, ցավը տանեմ, ոնց որ ասել եմ, դու իմ հարսը չես, իմ աղջիկն ես, եթե կուզես հարսը ունես, նորից այսքան կոսած բարեկամների մոտ ասում եմ, կարաս հարսը ունես, բայց ես դուր չեմ տալ, եթե դու կուզես, ես չեմ կարա դեմ գնամ, բայց ես դեմից ասում եմ, դու իմ աղջիկն ես, աղջիկ չունեմ, շատ ուրախ եմ, Ավո ջան, ցավը տանեմ, իսկ ներես էլի, ուր Ավո, ջիգերը տուտեմ, ասպերես, քո աղջկան չեմ խլում, էլի քոնն է, բայց իմն էլ է, դե գնա, ցավը տանեմ, Thank you.
սիրելի ներկաներ, սիրելի բարեկամներ, ես իհարկե ուզում եմ անդրադառնալ անձնավորությունների, որոնք մեր կյանքում ամենաթանկն են։ Անձնավորություններ, որոնք մեր փայլուն ապագայի ու ճիշտ դաստիարակության և տալով մեզ անհոգ մանկություն և շնորհելով մեզ գեղեցիկ երիտասարդություն։ Եվ մեր բարապական ու ընթացիկ ճանապարհը նրանք որոշեցին իրենց համատեղ կյանքով մեզ շնորհել։ Եվ իհարկե նրանք մի փոքր ծերացան, փոխվեցին և իրենց երիտասարդությունը մեր հոգում, մեր կյանքում նկարագրեցին։ Բայց դրա նպատակը մեկն էր՝ տեսնելու զավակներին փայլուն ապագայի ու ճիշտ դաստիարակության մեջ։ Ուստի ես պատիվ ունեմ ինձ մոտ հրավիրելու մեր սուրբ ծնողներին, ձեր փառահեղ ծափերի ներքո Արմեն հայրիկին, Ալիսա մայրիկին, Ավակ հայրիկին և Քրիստինե մայրիկին։ Ծափերը բարձր սիրով հրավիրում եմ ինձ մոտ։ Ասես բարձր դրամատրություն ունես, հա ասում ա։ Տեսա մի ռոպե։ Սիրելի հայրիկներ, կարելի ա, այսօր օր է, որ… Սիրելի ներկաներ, ես փորձեմ հայրիկներին մի փոքր այսպես ավելի լարված աուրայի մեջ պահել։ Առասարակ, իհարկե մենք նկատում ենք արդեն նորաստեղծ ընտանիք է կազմավորվում և իհարկե կառուցվում։ Նրանք իհարկե գեղեցիկ ամեն ինչ ներկայացրեցին, անեցին ըստ հերթականության, բայց մի հատ բացթողում ունեիք։ Հիմա կասեմ։ Յուրաքանչյուրս իհարկե մեր օջախներում, երբ տեսնում ենք հայրիկի ու մայրիկի զրույց, եղել է չէ՞ պահել, որ լսած լինեք մայրիկն ասի. Իսկի հիշում ես մեր անցածը, մեր օրերը, մեր ապրած տարիները։ Բայց առհասարակ լինում ա դեպքեր, որ մայրիկները մեկ հարց են ընդամենը տալիս, թե հայրիկները հարգելի պատճառներով մոռանում են այդ օրերը։ Հենց սխալ եմ պատասխանում մայրիկների կողմից, պատասխանը հետևյալն է։ Շաման… Սայ։ Հիմա ես խնդրում եմ հայրիկները մի փոքր մայրիկներից հեռու կանգնեն։ Մայրիկներ ջան, դու տեսնում, դու կենտրոնում, արեք կենտրոն։ Հիմա ես հարց եմ ուղելու հայրիկներին, մայրիկներ ջան, եթե դուք օգնեցիք հայրիկներին, ես կնեղանամ, չօգնեք, լավ։ Համ էլ տեսնենք հլ ինչքան շատ են, էլի սիրում։ Ուշադրություն։ Ուշադրություն։ Հարց համար առաջին։ Խնդրում եմ այստեղ կամ։ Հանին ամուսնացակ դուք։ Դրամադրությունը դուրա։ Այդ դուք ետրաս տունել է համպերի։ Ապեն պետի կոստ ես կտեղ։ Որ թվականին ամուսնացակ դուք։ Եկ այստեղ։ Երբ ասարական դուք ամբես։ Ամիսը։ Ասեմ, 17 տարեկան էր, սեպտեմբերի 1-ին փախցրել եմ, այդ դրանց էլ հիշում։ 10 մտատա։ Այ այդ չէ տարա։ Ա, լավ, մի վարկան։ Հաջալալ դրուսում։
Ճիշտ ասում այլի։ Գեծ է մայրիկը։ Այդ որ կողքից քեզ հուշեցին, ասեցին 2001 թվականին, դու չէիր մտածում, որ միգուցե քեզ խաբեցին։ Խաբեցին 2001։ Մայրիկ, ճիշտ ասում։ 2002 թվականին։ Իսկ որ ամսին։ Փետրվարի իննին։ Ադրաման հիշում է, պարզա։ Հիմա կարող ենք մոտիկ կանգնել ծնողներին, Արմեն հայրիկ, միացիր մայրիկին։ Ինչի համար այսքան ծավալվեցինք, 2000 թվական և 2002, հա, ոնց հասկացա, ճիշտ է։ Մենք հիմա իրականացնելու ենք այս գեղեցիկ սրահում և այս պսակադրության օրով 2002 և 2000 թվականի հարսանեկան սիրո տանգո։ Հլվ են ծափար եմ ծնողներին։ Իդ որ Արմեն հայրիկ, տրամադրությունը արդեն ֆուլ է, այդպես կարմիր լուսն է երևում, ոպսենց որ Արմեն հայրիկ, շնորհակալություն, որ սենց այսենց ես անում, շնորհակալություն, ապրես, ասարանքներ, մի վարկե կանդիլիշ, հեսա վերջանստեմ կնստես միանաս ու մինչ է ավարդ կխմես, չէ, առանց մենք գոլորս միաստական ուրախանում ենք։ Եվ իհարկե, երբ մենք վայելում ենք սիրելիներս, ուշադրություն դարձրեք, ձեր բաստողումն եմ հիմա ծնողների գլխավորությամբ լրացնում, ձեր բաստողումը։ Երբ կվերջացնեն իրենք իրենց հարսանեկան սիրո տանգոն, որից իհարկե լուսաշխարհը եկել դուք բոլորը, իրանք իրականացնելու են, թե ինչ կարող եք ասել, տանգոյից հետո, տանգոյից հետո ինչ ենք, տանգոյից հետո ինչ ենք պահանջում, իհարկե գորկա, հլը միա ծափար եք ծնողներին, որտով տեսնելու ենք, հլը տեսնենք 2000 ու 2002 թվականի ոնց եք ապրել մայրիկներին, այդ է տեր շուրթերը, օրա ես մի փոքր էլ խոսեմ կարողա, մի մանկա, ես այդ անփորձներ, փորձ ձեռք բերեք, ես մի խնդրեմ ծնողների ուղեկցեմ պարարապորակային կենտրոն, մեր բալիկին խնդրեմ մի օր ավճակ, մի վարկյան։ Ոչինչ, լավ, դուք ձեզ հետ միանան։ Հետ չի հարկուրը հետևանը։ Ես գեղեցիկ լսան գիշեր է, երբ պատուհանի ձողքամին էր պրչում։ Թե բա այկին, կարար մի հատ պաչեր, ու էրջ։ Ու էրջ։ Այստեր մի փոքրել առաջանան։ Անփորձներ, կարող եք միանալ, կարող եք միանալ պարի, եթե կուզում եք։ Ես կուրոքին դարձած մի մար
իրապես դա մեր ֆեյսբուքում։ Այսինքն հոնում կաննել։ Միան ծափարեն ծնողներին եւ իհարկե պահանջեն գոլ կա, հաղթյուր։ Ավելի պատրաստ եք։ Սովորեցիք, էլ մի հատ ձեզ տեսնենք։ Էլ ես համեստերին է, էլ ես համաշկատերին է, էլ ես կուշ, հոյերո, ըտեց, I'm not afraid.
համաձայնեք, եկեք այս տաղանդավոր անձնավորությանը բարձր ծափարեք, ասում էինք չէ, որ Ռաֆոն միակնա, եկեք մեր դիջե Ռաֆոնի բարձր ծափարեք, Ալիկ ջան, ես ու դու հլը շատ պիտի աշխատենք, Ռաֆոն արդեն, ժողովուրդ ջան, յուրաքանչյուր հայ ընտանիքում կարևորագույնը սա է. Երբ այս ընտանիքում կազմավորվում ու կառուցվում է ընտանիք, ծնողները հանձնում են իրենց բալիկներին, և այդ ծնողները մեծանալով իրենց բալիկների հետ միասին։ Լուսաշխարհ է գալիս ծնողների, բալիկների, բալիկները, և ասում են երրորդ ծնունդի ներքո ծնողները ձեռք են բերում ևս երկու անուններ։ Բայց յուրաքանչյուր սուրբ ընտանիքում այս գեղեցիկ անվանումը և ընթացքը կարևորն է, որովհետև մենք հայ ենք ու քրիստոնյա։ Ես ուզում եմ ձեր հայեր ծափերի ներքո ինձ մոտ հրավիրել, թող ծափերը լինեն ուժգին, որովհետև արժանի են։ Հարգարժան ու սուրբ քաղաքական ընտանիքին, բայց նկատում եմ քաղաքը այստեղ չէ։ Չկա քաղաքը։ Ժողովուրդ ջան, յուրաքանչյուրս մենք քավոր ենք լինելու, եթե մեզ այսպես ծափարեն, լավ կլիներ, ծափերը ուժգին, ավելի ուժգին, սիրով հրավիրում եմ ձեզ ես մոտ, այսա ուրիշ է, այդպես որ ծափարում եք, չէ, չեք պատկերացնում ինչ ահռայակալի բարձը, Հարգարժան ու սուրբ քաղաքական ընտանիք, ես ուզում եմ իհարկե նախ եւ առաջ ձեզ շնորհավորել, որ այս սուրբ առաքինությունը Աստծուց ստորվել է ձեզ, և այս առաքինության մեջ ամենակարևորը նա է, որ ձեր մեջ հավատքի արմատը ավելի խորը լինելով Աստված ձեզ շնորեց այս առաքինությունը, թող ձեր ընթացքում լինեն միայն հաջողություններ, առաքինության մեջ լինի Աստծո օգնանք։ Այսօր ոչ միայն դուք քաղաքական ընտանիք կարգվեցիք, նաև կարգվեցիք բարեխոսներ և դեսպաններ։ Ուստի ես կցանկանամ, որ ձեր բարեխոսության մեջ լինի մի միայն օգնանքը, սերը ու բարիքը, և իհարկե դեսպանությունը առաստված ու ձեր սանիքի կենտրոնում դուք եք լինելու։ Եվ ես ցանկանում եմ ձեզ երկար տարիների կյանք, ձեր սուրբ ընտանիքին, ձեր բալիկներին, և ես իհարկե խոնարհվում եմ ձեր Էյան ազգանունի առաջ, ձեր տեսակի առաջ, որովհետև ես շատ քիչ եմ տեսնում նման քավորների, որ առաջին իսկ պարից պարում են և ուրախանում են։ Մեր ուրախություն ջան, ես ուզում եմ, որպեսի Աստված ձեր առջև բացի նման գեղեցիկ դներ, և դուք զարդարվեք նման սանեկներով, և ոչ թե հարյուրավոր ու հազարավոր հայ օջախներում կարգվեք, և իհարկե ձեր սուրբ քաղաքական ընթացքով ավելի իմաստացնեք, ավելի սեր ու բարիք շնորեք, և իհարկե պահելով, սովորացնելով մեր հավատքը, մեր դավանանքը, որովհետև այսօր բազմաթիվ վկաների ներքո բարձրացավ ձեր առաքինության սուրբ խաչը, մեծամասնությունը համբյուրեցին նաև, շնորհավորում եմ ձեզ, քաղաքին ջան, ձեզ նույնպես։ Եկեք մեր քաղաքական ընտանիքին շատ բարձր ծափարենք, կազմակերպված ու գեղեցիկ մոտիկանանք ու շնորհավորենք, բոլորս միասնական, մեր գավաթները վերցնում ենք և մոտիկանում ենք հարգարժան ու սուրբ քաղաքական ընտանիքին, շնորհավորում ենք, գնացեք։
Շնորհակալություն, բրավո, բրավո, շնորհակալություն, կեցեմ բարողները։ Ես խնդրում եմ իհարկե բոլորս վերադասավորվեք պատվավոր տեղերը, որովհետև արդեն իսկ պահն է, որպեսզի մենք պաշտոնապես հայտարարենք բացված նվերների հանձնումը։ Ես նկատում եմ ամբողջական մի սեղան այսպես դատարկ է, երևի դրսում են։ Ես մի խնդրեմ մի րոպե ընդմիջում հայտարարենք բոլորին հրավիրենք ներս, որից հետո իրականացնենք նվերների հանձնումը։ Ես ուզում եմ իհարկե միշտ կանդրադառնանք նվերների հանձնմանը, ասեմ հետևյալը։ Ազապ է։ Ազապ։ Ոռնի քուր։ Ոռնի քուր։ Կաս կանդար։ Ես նվերների անում տվեցինք եկար, հա։ Բարի, արի հեսա։ Դու իրան ես մանգալինքը կես։ Սիրելիներս, ճիշտ ասած միշտ ես հետևում եմ այս ավանդույթին, մինչև իհարկե մեր շատ սիրելի ութան Քարսիկի շուրթերից չլսենք, որ Սկեսուր Մայրիկի անվանումը այսօր վերջանում է, որովհետև չի կոչվելու էլ Սկեսուր, Սկեսուր Մայրիկ, այսօր ես գնում, գնում այլացի հետևից, հեղաց, չեղաց, ես ներկայացնում նա, ինչ հետարքրա, չէ գնում են, առած, Սկեսուր Մայրիկ ջան, այսօրվանից ի վեր, Հարսիկը ձեզ պիտի ասի, մա ջան, մենք բոլորս պիտի լսենք, եթե չլսենք, նվերներ չկա, լսում ենք Հարսիկին, Հարսիկ ջան, մի բա ոտքի կանդիր, խնդրում եմ, ծափարում ենք Հարսիկին, այսօր վերջ ենք դնում Սկեսուր Մայրիկ, ես գլոբալ էդ հասկան, լսենք ինչպես ես ասում, մամ ջան, Մամ ջան. Հա ջան. Բայց ասեմ, որ շատ թույլ ասեց Հարսիկը, ավելի բարձր. Մամ ջան. Զափարում ենք շատ բարձր. Մամ ջան, պատրաստ ես հանձնելու, թե գնացել են բերելու։ Մոտը դա։ Ես գիտեմ մեքենայի սելը ասեց։ Ես կխնդրեմ, որպեսզի Մամ ջան, միայն եք պատրաստելու։ Սպասենք գալիս է, հա, ոքեր է միանում, ինչ է լավակ, ինչ է լավակ, ինչ է լավակ գարեց, էտի հետո, էտի հետո, իմամ տեսենք միշ կա, որ կրեք միան, որովհետև ես ճիշտասած իսանդին որ գրել եմ, եթե եմ միշ կա, ալելա, ալելա, ոս է պոսում է երատել եմ, միասի մի ռոպե, կարով ես ասել պապ ջան, հելը փորձենք, պապ ջան, ուղտորը, ժամ, եսակ ասել, ինչի համար այսպես արեցի, ես եք որ իմանայի ինձ ես բան գտար, հենց որ ասել պապ ջան, կտասին, իմասեն, չէ գիտարացեն։ Մենք է մենք իստար, ես է սրակայիքում է։ Ես տալիս եմ, բայց իս տողով չկա։ Ելը մի այդ տեղ ոտր ես կանգնած, ում կողթվես, ում կողթվես կանգնած, դեր էր կել ուզելում իտանեց չուզես։ Ես մայրիկի կողմից բարձրացած նվեր Եվանը կնկալ, 7-որ եգիպտոս, ուղևորություն հանգիստանալու, զափերը բարձր, իսկ մայրիկի կողմից Հարսիկին ասում ենք աստված շնորհավորը։
Շնորհակալություն, մի րոպե տեսնենք հայրիկ ինչ ասում։ Բարով գնաք, բարով գնաք ձեր ցավը տանը։ Ստանց, գնացեք վայելեք, ձեզ ստանց սպասում ենք։ Այն էլ դեմ ենք էլ ռոճկը ստանանք եթանք Դուբայ։ Էլ մի րոպե, մի րոպե լավ, մի փոքր բարձրացում։ Ահա, այդ հոյ Դուբայ։ Իմացեք ինչ ասենք որ չէր, ասենք սկեսել ու սկեսել որ չէր։ Շնորհավորում ենք, ապրեք, շնորհակալ ենք ձեզ, Աստված որ դուք միշտ աշխատենք, բարձրանում ձեր աշխատանքը, մեզ էլ ձեզ տանենք։ Ծափարում ենք մեր սուրբ ծնողների շատ բարձր շնորհակալություն։ Եվ իհարկե սիրելիներս, երբ Պավլոն լուս աշխարհ եկավ, ծնողները որոշեցին մեծացնեն, բայց եղբորը հարկավոր է, որդուն հարկավոր է եղբայր, ուստի գորը արդեն այստեղ է։ Եվ լուս աշխարհ եկավ գորը, գոր ջան, մի վրասի, այդպես մի շտապի, այդպես պահի էլ է, այդպես լիպտի պարացնես, այդպես, թե չէ, չէ զու պարացնես։ Եկեք եղբոր գորին ծափարենք շատ բարձր, գեղեցիկ նվեր է պատրաստել, եղբորը գեղեցիկ վզնոց, եկեք ասենք Աստված շնորհավոր անի, բարով գոհելեք, ծափարում ենք գորին։ Ասում ենք հանինք է ռինկա, եկյանը շակալատ պետի ուտի, այո, պետի ուտի, բայց այսօր շակալատ չի, բայց խնդրում եմ ոսկիները հանկարծ Աստված միանասե բանկը չուտի, ակերո տված, չի լինի, չէ պես, Աստված միանասե։ Եկեք բարձր ծափարենք իհարկե Վիտալի Քերին և Գայանի Քերակնոջը, գեղեցիկ նվեր և անակնկալ մատանի բրլյատե քարերով հանձնում ենք և ասում ենք Աստված շնորհավորանի, գնացինք։ Շնորհակալություն, շնորհակալություն, Աստված շնորհավոր անի, շնորհակալ ենք ձեզ, շնորհակալություն, օթային կարաս պաչես, Քերրի ջան, կարողա չհասնես, օթային պաչի կարողա չինչ, շնորհակալ ենք, շնորհակալ ենք ձեզ, եւ իհարկե սիրելիներս, հաջորդ գեղեցիկ նվերը ես ուզում եմ ներկայացնել, իհարկե մեր տատիկների կողմից պատրաստված, այսինքն առաջին սկսեցինք Հապիկ դատիկների կողմից պատրաստված և մորաքույր Ակսանայի կողմից գեղեցիկ օղեր և մատանի, իհարկե ռազմիկ և ադելը տատիկի կողմից, ծափերը բարձր, կարող ենք սիրով անցնել և Աստված շնորհավորենք, գնացեք։
Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն բոլորին։ Եվ իհարկե ես ուզում եմ հաջորդ տատիկին։ Սվետիկ տատիկ ասեցին, թե Սվետլանա։ Սվետիկ ասենք, ջահելացնենք։ Սվետիկ տատիկ ջան, դուք միայնակ եք բարացնելու։ Միայնակ եք բարացնելու։ Գնացին գեղեցիկ բրլյանդի քարերով մատանի հանձնում ենք եւ ասում ենք Աստված շնորհավորանե։ Եվ ձեր նորաստեղծ ընտանիքում թող միայն լինի իմաստական սեր եւ համերաշխ ընտանիք։ Սիրում ենք մենք ձեզ։ Քերի Արդուրի ընտանիքի կողմից գեղեցիկ նվեր մատանի բրլյանդե քարերով ոսկուց հանձնում են։ Սիրով ասում ենք Աստված շնորհավորանի։ Բարով այլե գնացինք։
սիրելիներս, պատվավոր բոլոր յարգե համարները մենք ներկայացրեցինք եւ հանձնեցինք ձեր յարգե պատվավոր եւ շատ սիրելի դատին։ Բայց ես ուզում եմ իհարկե շարունակել ասելով հետեւյալը։ Հարգարժան ու սուրբ քաղաքական ընտանիքի կողմից պատրաստված նվերը հիմա կհանձնենք։ Մեր հարգարժան ու սուրբ քաղաքական ընտանիքը իրենց պատվավոր դերից կհանձնեն ոսկե մատանի բրիլիանտե քարերով, իհարկե գեղեցիկ։ Հանձնում եք եւ թող օրտնանքը լինի բոլոր նվերներին, որոնք այսօր ստացան այս մեր գեղեցիկ զույգը։ Կհնչի երաշտությունը եւս 2 րոպե։ Ձեր կողմից ինչ տեսքով որ պատրաստել եք նվերները կարող եք հանձնել, եթե իհարկե ծրարի տեսքով են, կարող եք գեղեցիկ այսպես գալ, հորիզոնական եւ ես կողմից գնալ, հանձնել ու գնալ, եթե կա։ Կհնչի երաշտությունը սիրով ձեզ համար, որից հետո շարունակենք գնացել։ Do you know if she gets by?
հաջողություն, սիրելիներս, ես ուզում եմ ավելի ու ավելի ծափարենք, որովհետև արդեն իսկ հարսիկը պատրաստ է իր գեղեցիկ մենապարին։ Ասեմ, որ մեր հարսիկի շորը այստեղից չէ։ Ես զարմացած էի, որ Հայաստանում կարա նման շոու լինի։ Ուզում էի հարցնել, բայց պայտակ ասում էի լավ։ Հարսիկ ջան, շքեղ պարը պատրաստ է, չէ՞ մենապարը։ Ասեմ, որ Պավլո ջան, ուղեցի Հարսիկին ուղեցի։ Ես ի՞նչ պատասխանատվություն ես ուզում խոսապես։ Հենա, ես լսել ես, չէ՞։ Ախար, այդպես չէ։ Ես լսել էի, չէ՞։ Տենց ա։ Ես ուզում եմ զգեստի համար բարձր ծափարենք, չէ՞, մեր գերեզմանուն, որ Սևանի շ… ահա, մենք ծափարում ենք։ Մի բան ոտքի կան։ Շատ ապրեք, տաստված, որ եթե ոչ բոլորը ես ներկա լինեմ ձեր հարսանեքին, գոնե ես, որպես վիդուշի լավ, ծափարում ենք, շատ բարձր շնորհակալություն, Հարսիկ ջան, ուղեցեք։ Thank you.
բան չհանգարի, որ կան մեկ ճիշտ պայքարի, մի փոքր մենք առաջանանք, որպեսի չդնասենք ուստրա։ Ասում են եսպես, տեսնենք ով են գնում վարգիտը։ Հարսիկյան, խապելու ես, անկեր, ասմահա, խապելու ես։ Ես դու առանձնացել եք, տամ մեկ հարս։ Ես ասեցի արդեն ընտրել եք։ Աշխում եք երեքը։ Մեկ։ Երկուս։ Երեք։ Ոայ։ Ձեզ։ Երեք։ Երկուս։ Մեկ։ Եթե չեք ուզում ամուսնանալ, ասել, ուզում եք մնաք, մնաք դուն, էտը մի գիտի ինչ, գիտես։ Սա ձերն է, խնդրը, լուսանեկարվ եք հասիկի հետ։ Հողույն ասա թոգա կանգնի, գրով բաղթը բացվի։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլորին, շնորհակալություն Հարսիկ ջան, իսկ հիմա արդեն Հարսիկ ջան, առաջանակ մեզ։ Երեք
պետք է իրականացնենք, արդեն իսկ պատրաստ ենք։ Տորթի արարողությանը, որովհետև քասրան տորթը սպասում է մեզ։ Այս գեղեցիկ երեկոյի պսակադրության ամենաշքեղը քասրան տորթը սպասում է իր արարողությանը։ Եկեք իրականացնենք։ Երազանքներին թող լինի իրականացում, ձեր առջև բացվում է շատ լուրջ կյանքի դռներ, ընտանեկան ունաստեղծ։ Խնդրում եմ ձեզ, գնահատեք ու սիրեք միմյանց, կյանքը շատ կարճ է, ժամանակը շատ սրացիկ, մնում է ասել ես, երջանկություն ու սեր է մարդում ձեզ։ Բարձր ծափահարեք և պաշտոնապես հայտարարում եմ բացված, կարող եք կտրել և իրականացնել, գնացինք։ Արմեն Հերիկ, շատ ես չէ սիրում դրողում, երբ
հարսիկին որպես դուս դրես նայում։ Շատ ես չէ սիրում։ Ես եմ ասել։ Հարսիկի հայրիկ ուր է։ Ահա, այ։ Սամբեր կանում, ես տես ասաց։ Ես ուզում եմ այս երկը մեր հարսիկի գլխավորությամբ ընդամենը մեկ կատալու, ոչ ավելի, լավ։ Հարսիկ ջան, այս երկը ստացած եմ ելում եմ ձեզ։ Այս ձեր գլխավորությամբ նաև բոլոր դուստրերի, համաձայն եք։ Քի բոլոր հայրենիներին ու մայրենիներին հրավիրում ենք բարարապար, գնացեք։
սիրելի ներկաներ, ես կխնդրեմ բոլորս կանգնենք ոտքի։ Սովորական մի երեկո։ Հարգելի պատճառներով մի այթող նստեն այն ազնավորությունները, որոնք չեն կարող, թե չէ ես կնեղանամ։ Յուրաքանչյուր արշալույս մայրական աղոթքը հետևյալն է։ Տեր Աստված, թող երկրին լինի խաղաղություն, և թող բոլոր զինվորները բոլոր վերադառնա։ Բայց չարաբաստիկ պատերազմը, և թե 90-ականների, և թե 2016 թվականի, և թե 20 թվականի, և 22, հազարավոր մայրերից գողացավ ու տարավ ժպիտ, խին, ծիծաղ, հմայքը բարի։ Եվ ես ուզում եմ բոլորս միասնական, այս օրվասական օրով կատարվում է գեղեցիկ հուսակադրություն նրան շնորհիվ, որոնք ավերժացան, որոնք վիրավորվեցին, որոնք գերության մեջ են, և որոնք որ ազնակցություն ունեցան պատերազմին։ Պատերազմը հավասար է ու մերն է։ Սիրելիներս, եղավելուն է մեր պանթեոն ու մի բլուր, որտեղ իմ եղբայրն է հերոսացված, իմ, քո, բոլորիս։ Եվ յուրաքանչյուր բարձր ձապարության ներքո մի պահնայիր կողքդ, մի գուցե մայր ես եվ ասկիստ, և հայր սկավով ու եղբայր վրեժ խնդրությով, մի գուցե հարս է արիացած, որի զավակի ձեռքը բռնած, հանուն զավակի երջանիկ տեսնելու ներսի ցավդ է ծածկում երեսի շպիտով։ Դու ոնց ես ասում, ոտքը ցավում է, դու ոտք ես ասում, չեմ կարող կանգնել, դու ոնց ես ասում, դե բա անցավ, ոչինչ, մի ասել ես, իմ ասել, նախ ես որ կսկսեմ ասել ու հերոս տեղից անդրադառնալ, ուզում եմ մի բան բոլորս միասնական անենք։ Եկեք այս պահին շատ բարձր ծափարենք սահմանում կանգնած զինվորի համար։ Որ կանգնած է սահմանում, և մենք բոլորս գիտենք, ինչ իրավիճակ է սահմանում։ Եկեք այս պահին նաև բարձր ծափահարենք այն տղաների համար, որոնք մասնակցություն են ունեցել պատերազմին, ծափահարել։ Յուրաքանչյուր արշալույս ազնվորության ու հայ ընտանիքում կապ չունի, կորցրեցիր կոտանից, տեղից, թե ոչ, բացվում է պատուհանը, որ ցույց է տալիս մի բլուր, Երաբելուշ, այո, Երաբելուշ, արի միասին այցելենք, արի ես կեզ ցույց տամ այս պատուհանից մայրս Սևասկեստ, ինչպես է կուրս կծեցելով, նայիր, հավատքի մեջ բնակվող մայրս է եղբայր, Աստծո հետ է վիճում սառը դիմակ ընկալ ապրելով, ու ասում, Տեր Աստված, ինչ կլիներ տեսնեի, որ թուս հարսանիքը բարի, տեսնում ես, ես անիծում եմ քեզ, պատերաս, անիծում եմ քեզ, իսկ հիմա հերվում նայիր, թե ինչպես է հարսը սարիացած, ձերքին սիրո ծաղկե պունչ, նայիր, այցելում ամստում հերոսացված, ինձ քո համար արշալույս ընձի ծխող ու խինդով,
նրա համար արդեն կյանքն ավարտվեց։ Ասես, որ թացած, նա որբ չէ, եղբայր, նա հերոսի որդի է, նրա ներսում արաբու և մոնթի է մեծանում, նայր, ինչպես է պատիվ տալիս հայրիկին և ասում, եկել եմ, պապ ջան, չկարչեի կարող, հախանիցում եմ կեզ պատերս, հանիցում, Եվ հիմար նայիր, հելվում հայրս ես կավոր, և այստեղ ես մտամոր էր, և գիտես ինչ, կլրեմ ու կգնամ այստերիս, բայց կասեմ եղբորս վերջին խոսքերը մեզ բոլորիս, եղբայր, մեջը, վեջը մեզ գովեստի երկեր ու մեծ արելու պարավաներ, պահեք մայր հողը մեր սուր, մեր գործ տանալարդ և ծնգի վերըք որել թուրքի մորս առաջ եկեք վարցր ծապահարենք նաև մեն հավրժացած հերոստերին ու կարցանայիքին ավետիս նրանց թարգ ու պատիվ հայոց բանդին
սասել բոլորիս։ Եկեք հատել շնորհակալություն հայտնել Բագինյանի ռեստորանային համալերի տնօրենությանը։ Սպասարկում անձնավորությունների մեր աղջիկներին ու տղաներին, որ այսօր մեզ սպասարկեցին ու մեզ հյուրասիրեցին մեր ամբողջ սրբարին։ Եկեք բացել ծափարենք Բագինյանի ռեստորանային համալերիս։ Եկեք շնորհակալություն հայտնենք մեր օպերատորներին Ալիքին, Գևորգին այսօրը մեզ հավերժացնելու եւ գերեցիկ իհարկե ամեն կադրերը մեզ համար պատրաստելու եւ ինքս հետո մեզ գերեցիկ վիճեմ նվիրելու համար։ Բարձր ծափարում եք մեր օպերատորներին։ Ես ուզում եմ իհարկե յուրահատուկ առանձնահատուկ Ալիք ջան, ես եւ դու ծափահարենք, որովհետեւ արժանի է ծափելի։ Դաղանդավոր ու սիրված շանաշված DJ Ռաֆո բեմահարթակում ծափարում եմ, շատ բարձր շնորհակալ եմ։ Ուզում եմ եւս վերջին անգամ ծափարենք մեր հարգարժան Սուրբ Խաբարական ընտանիքին, շատ բարձր շնորհակալ եմ։ Սիրելի նորով սաքսիկ, սիրելի հարսիկ, սիրելի փեսա, սիրելի հարազատներ ու բարեկամներ, այստեղ ամենավատը եւ ամենաթերին ես եմ։ Ես չմոռանում իմ աղքատությունս, որ երբեք չմոռանամ իմ հարստությունը, որովհետեւ ինձ համար հարստությունը դուք եք։ Եկեք իմ հարստության համար բարձր ծափարենք ինքներս մեզ։ Ձեզ հետ էր Արթուր Գրիգը հանդիսավար, որ ի սկզբանե չծափահարեցիք, որովհետև արժանի չէր ծափելի։ Չծափահարեք։ Սիրում եմ բոլորիդ, Հայր ջան, գնանք խաղաղությամբ, Աստված բոլորի պահապան, բարի գիշեր ձեզ։ Ստանեմ։